Օրինակ դուք դա ավելի շուտ եք հասկացել, երբ լցվեց այդ համբերության բաժակը կամ երբ որոշեցիք, որ հենց տենց պիտի այդ ժամանակ։ Համբերության բաժակը լցվեց, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը ընդունեց վեհափառին, կոչենք վեհափառ, ցավալի էր տեսնել, որ մի ուժ, որի ստեղծմանը իմ ծնողներն են մասնակցել, գիշեր ցերեկ, ընտանիքը մի կողմ թողած, մենք ինքներս ենք մասնակցել, մեր ընկերները հարյուրներով քաղբանտարկյալ են եղել, մարտի 1-ի զոհեր ենք ունեցել, ընդ որում առնվազն 10 հոգի, սա ուզում եմ շեշտել, առնվազն 10 հոգի։ Ես միշտ ասում եմ, մենք տեսագրություն ունենք Ամեկ+-ի լրագրող օպերատորի նկարած, երբ որ Չերյոմուխան հարվածում է ցուցարարներից մեկի գլխին։ Ու օպերատորը, կներեք իհարկե հույսում եմ երեխաները չեն նայում շոկային չի լինի, բայց օպերատորը նկարում է ասֆալտին ուղեղը։ Բայց մենք առանց գլխի թաղված զոհ չենք ունեցել։ Այո։ Եվ գիտեք պատմությունները, որ նաև դիահերձարաններում կային դիակներ, հարազատներին համոզում էին ստորագրել ինչ-ինչ թղթեր, ինչ-ինչ գումարների համար, որ ստորագրեին, որ ավտովթարի կամ չգիտեմ դժբախտ պատահարի զոհեն։ Ցավալի էր տեսնել, որ այդքան զրկանքներ անցնելուց հետո այդ ուժը չի սատարում անկախացման, ինքնիշխանության մակարդակի բարձրացման, տարածաշրջանային խաղաղության հաստատման հեն օրակարգը, որը առաջ էր տանում իշխանությունը։ Ուղղակի անազնիվ ու անարդար էր ու ես չդիմացա, բարձրաձայնեցի